Պրոդյուսեր դերասան Արմեն Պետրոսյանը նույն ինքը մենք չէ, ով տևական ժամանակ է գտնվում է Միացյալ Նահանգներում, հրապարակել է լուսանկար կնոջ հետ և գրել է. «Իմ ուժեղ կին»։ Մենչի կինը Քրիստինան հրապարակել է հոր լուսանկարը հայտնելով նրա մահվան մասին և կից գրել է հետևյալը. «Իմ պապա, իմ աշխարհի ամենապարի սիրտ, խորհուրդներդ երբեք չեմ մոռանա. Օրը սկսում էր քեզանով. Ասում էի պապ, քո հետ որ խոսում եմ, օրս լավ է սկսում. Աստված ինձ տվել էր անթերի հայրիկ, հոգատարությունդ մեծ էր, համբերությունդ անսահման. Քարացավ սիրտս ցավից, Աստված հոգիդ լուսավորի»՝ գրել է Մենչի կինը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։